Եվրոպական խորհրդարանի լիագումար նստաշրջանի ընթացքում հունվարի 18-ին կայացած քվեարկությամբ ընդունվել է ընդհանուր արտաքին ու անվտանգային քաղաքականության իրականացում 2022 թվականի տարեկան զեկույց բանաձևը։ Զեկույցում խստորեն դատապարտվում է Հայաստանի ինքնիշխան տարածքի նկատմամբ Ադրբեջանի 2022 թվականի սեպտեմբերի ագրեսիան, կոչ արվում ադրբեջանական իշխանություններին անմիջապես դուրս բերել զորքերը Հայաստանի բոլոր տարածքներից։ Որպես խաղաղ կարգավորման հիմք հիշեցնում են ԵԱՀԿ 1975 թվականի Հելսինկիան եզրափակիչ ակտը, ինչպես նաև ԵԱՀԿ Մինսկի խմբի 2009 թվականի հիմնարար, տարածքային ամբողջականության, ինքնորոշման և ուժիչ կիրառման սկզբունքները։ Բանաձևով աջակցություն է արտահայտվում Եվրոպական խորհրդի նախագահ Շարլ Միշելի Հայաստանի ու Ադրբեջանի ղեկավարների հետ երկկողմ հանդիպումներ անցկացնելու նախաձեռնությանը։ Ընդգծվում է, որ Հայաստանի և Ադրբեջանի միջև համապարփակ խաղաղության պայմանագիրը պետք է հասցեագրի հակամարտության արմատական պատճառները. Ներառյալ Լեռնային Ղարաբաղում ապրող հայ բնակչության իրավունքներն ու անվտանգությունը, տեղահանված անձանց ու փախստականների վերադարձը, մշակութային կրոնական ու պատմական ժառանգության պաշտպանությունն ու պահպանումը, ինչպես նաև տարածքային ամբողջականությունը։ Ողջունվում է Ադրբեջանի հետ Հայաստանի սահմանին Եվրամիության քաղաքացիական առաքելության տեղակայումը և կոչ է արվում ԵՄ խորհրդին ընդլայնել տեղակայված փորձագետների քանակը, ավելացնել առաքելության կարողությունները, ամրապնդել ներկայությունը տարածաշրջանում։ Եվրախորհրդարանի հունվարի 18-ի լիագումար նիստում ընդունվեց նաև զեկույցին Ադրբեջանի կողմից Լաչինի միջանցքի արգելափակման վերաբերյալ ներկայացված լրամշակում, որում նշվում է, որ Եվրախորհրդարանը խստորեն դատապարտում է Ադրբեջանի կողմից 2020 թվականի նոյեմբերի 9-ի Եռակողմ հայտարարության խախտմամբ Լաչինի միջանցքի ապօրինի շրջափակումը, ինչի նպատակն է հումանիտար ճգնաժամ ստեղծել Լեռնային Ղարաբաղի ժողովրդի համար։ Խորհրդարանը պահանջում է Ադրբեջանի իշխանություններից անհապաղ վերականգնել Լաչինի միջանցքով տեղաշարժի ազատությունը։ Եվրախորհրդարանում ընդունված զեկույցում անդրադարձ կա նաև Թուրքիային։ Նշվել է, որ այդ երկիրը Հարավային Կովկասում իթիվս այլ տարածաշրջանների շարունակում է ապակայունացնող գործողություններ իրականացնել։ Նինա Հայրապետյան, Օր Լրատվական։